Լրատվական ռադիոնեկտուկ դիտում կամ լսում սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մենք սկսում ենք թարմ ուղեղով հաղորդումը, զրուցելու եմ մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Ռադիոլսողներին հիշեցնեմ, որ քանի որ ամեն օր, ամեն ժամ մեր երկրում իրավիճակ է փոխվում, մենք հաղորդումը նկարահանում ենք հուլիսի 30-ին։ Պարոն Պողոսյան, առաջին հարցը, որ ուզում եմ ձեզ տալ, այսօր մենք այնպիսի իրավիճակում ենք, երբ պատերազմի մեջ ենք ամեն օր, գերիներ, վիրավորներ, զոհեր, անօթաչու թռչող սարքերն են արդեն ներխուժում մեր տարածք, դեռևս 44-օրյան չի ավարտվել, թե նոր պատերազմի սկիզբես արդեն։ Սա 91 թվականին վերջին Ադրբեջանի կողմից հանձարձած պատերազմի շարունակությունը։ Մեր պատերազմը երբևէ չի ավարտվել։ Պատերազմը ունեցել է ժամանակներ, երբ որ եղել են ակտիվ գործողություններ, եւ պատերազմը ունեցել է ժամանակներ, երբ որ եղել են ոչ ակտիվ գործողություններ։ Պատերազմը ունեցել է ժամանակներ, երբ որ մարտադաշտից տեղափոխվել է դիվանագիտական սեղանի կողքը պատերազմի, տեղեկատվական դաշտի պատերազմը, տնտեսական պատերազմը, այնպես որ եթե գլոբալ նայենք կամ ճիշտ ձևակերպենք իրականությունը, մեր պատերազմը, մենք պատերազմի մեջ միշտ ենք եղել եւ մեր պատերազմը չի ավարտվել։ Այլ խնդիրը, որ մեր ընկալումների մեջ, կամ ցանկությունների մեջ, այն օրը, որ չենք գրակում, ես թե մեր թե խաղաղությունը։ Բայց մենք այնպես չենք ընկանում, որ նույնիսկ այդ խաղաղության օրը մեր համար էր, որ մենք պատրաստվենք պատերազմի, որ հաջորդ օրը ավելի նույն ձևի խաղաղներ։ Այնս որ չենք պատրաստում, վերջում նույնիսկ հաջորդ օրը ստանում ենք սրացում։ Դուք նշեցիք նույնիսկ գործողությունները, այլ բան չասեմ, ամենա այսօր առավոտյան աճը երասի կողմը նորից գրակոցներ են եղել։ Եվ իմ համար զարմանք է առաջանում, որ մենք մեկ էլ ունենք քաղաքական գործիչներ, որոնք ասում են, թե ամեն գրակոցից ինչ եք վայնասուն դնում, դե մի երկու անգամ եք գրակեցին, հետո ինչ։ Եվ այլն, եւ այլն, նա հասկանում ենք, դա գաղափարը գրակոցը չի, գաղափարը նա, որ դա պատերազմ է, պատերազմին պետք է ընկալել ինչպես հայրենական, ինչպես իմ անձնական, ինչպես մեր ազգայինը։ Եվ ամեն նույնիսկ եթե պետք է լինի սուր խոսքի համար, պատասխանը պետք է տաս, որովհետև պատերազմում, եթե չես պատասխանում, քեզ վերացնում են։ Հիմա մեր ճշնամիները գտել են ճիշտ մեխանիզմներ երկարատև ժամանակի մեջ, ասելով, որ այն քաղաքականությունը, որոնք իրանք վարում էին, հա, որ նույնիսկ ունենալով լավ պինդամուր առաջնագիծ, իրանք փորձում էին, օրինակ, դիպուկահար գործողությունների, կամ սադրանքների, կամ դիվերսիաների իմաստով, կամ վախի մթնոլորտի, իսկ հետո էլ զարգանալով բերելով սոցիալական ցանցերի ձևավորման եւ այլն օգտագործելու նույն խակերների կամ ֆեյքերի կամ IT դաշտի զինատեսակները կարողանում են մեզ ճնշել, հիմել են ճնշում։ Երբ որ պետք է, իրենք բաներ են բացահայտում, որոնք բան չի, ասենք չէ, որ շատ ժամանակ մենք ստանում ենք տեղեկություններ, թե ինչա կատարվում է հետ, երբ որ ինչ-որ մի միջադեպ կլինի։ Իսկ ով ասել, որ Ադրբեջանը լավ չի հաշվարկել, իմանալով, որ տեղի ունենում, օրինակ, Մոսկվայում բանակցություն է, այդ օրը սարի, որ ստիպած ասեն եւ հայ ազգը նորից գնա պառակտումների։ Շատ լավ գիտակցում է, որ հայ ազգի ուժը գտնվում է իր ազգային միասնականության մեջ, դա համար ամեն ինչ անում է, որ այդ միասնականությունը չձևավորի։ Պարոն Պողոսյան, մինչև Հապկին դիմելը, դրանից հետո էլ որևէ պատասխան չէր լինում այն ռազմական գործողությունները, որոնք կային Ադրբեջանի կողմից։ Մենք սպասում էինք որևէ օրինական քայլի դրա միջոցով արցիլուծման քաղաքական ճանապարհով, բայց այսօր կարծես մենք լրացնում ենք դրանց մեր քայլերով։ Ինչը ստիպեց հասկանալ, որ ի վերջո մենք ենք մեր սահմանների իրական պաշտպանը։ Վստահ չեմ, որ այնը գործող իշխանությունների մեջ կա այդ գիտակցումը, այլ պարագայում չենք լսի, որ եկեք ամբողջ սահմանը տանք ռուս սահմանապահներին կամ ինչ-որ բան, հա, այնպես որ այդ գիտակցումը կա, թեկուզ ինձ առայողների ինչ-որ մի մասի մոտ, այդ կա ինչ-որ մի մասի մոտ, մենք նաև տեսել ենք, որ ինձ առայողները նաև, որոնք չէին կրակում, չէ, թողնում գնում էին, հիմա գալսա հրամանից, հրամանատարից, թե ինչն է փոխվել ժամանակահատվածի մեջ, որ բան են անում, պատկերացնում եմ, ավելի շատ երևի դիրքը այն զինվորները, որոնք ժամանակին նույնիսկ Արցախում մասնակցելով կամ ունեցել են իրանց մեջ են ներքին տղամարդկային գաղափարը, որ սա իմ հայրենիքն է, ես պետք է պաշտպանեմ, հիմա ես դառնում եմ դիրքի ավակ, այդ դիրքում տեղի ունենում
իրենց հրամանի խնդիրը։ Այլ պարագրաֆ մենք չենք լսա, չէ՞, որ այ միջև այդ մենք ասել ենք, որ խնդրում եմ չկրակեք հրամանը եղել այդպիսին։ Իսկ նա ասում է, մենք հրամանը փոխենք, որտեղ վարվող գործողությունների մեջ գործող իշխանությունների այդ փոփոխությունը ընդհանրապես չի նկատվում խոսքով։ Իսկ հիմա շատ հետաքրքիր աստվածի հապկի մասին, հա։ Նայեք, մենք շատ ժամանակ ձեպքեր ենք մնացել նախկինում, երբ որ գալիս էր մի վիճակ եւ ամեն անգամ իշխանություններին ասում ենք, դիմեք հապկին, դիմեք հապկին, հա, ոնց ընդդիմադիր դաշտի քաղաքական ներկայացուցիչ կամ նույնիսկ հասարակական կազմակերպությունը, եւ երբ որ բացատրում էին, որ այդ դիմելը արդյունք չի ունենա, մենք պետք է սովորենք ինքներս պաշտպանենք եւ այլն, մենք գնահատում ենք ոնց բա ես ինչ վատ իշխանություններ են։ Երեքվա խոսքի մեջ ինչ ասացին։ Հապկին դիմելուց կարող ենք մենք նույնպես այդ մարդկանց ինչ որ այնպիսի վիճակում դնենք, որ պատրաստականություն չլինի, մենք պետք է գիտակցենք իրանց։ Մենք արդեն ՀԱԿ-ի Մինսկի համանախագահներին եւ այլն եւ այլն։ Ինչը նշանակում է, նույն են մարդիկ, որոնք ամեն օր փորձում են նախկին իշխանությունները մեղադրեն, եկան հասան են գիտակցությանը, որ դե մենք էլ պետք է նույնը անենք։ Այ երբ որ ընդունեին, որ ժամանակին շատ բան չիմանալով սխալ են կարել այս մոտեցումներով, ես կհավատայի, որ միգուցե իրանց մոտ կա պայքար հանուն Հայաստանի։ Բայց երբ որ այդ ամեն ինչը չի ասվում օգտագործում հանուն իշխանության, ապա ասենք, որ այո, ցավոք սրտի մեր իշխանությունները պայքարը միայն հանուն իրենց իշխանությանը, այլ ոչ թե իշխանության մնալն, այլ ոչ թե հանուն Հայաստանի։ Այդ է երևի պակասը, թե նախկինում եղել է իշխանությունը պահել, բայց ինչ որ չափով նաև հանուն Հայաստանի գործողությունները գնալ։ Այս իշխանությունների օրը հանուն Հայաստանին վերածվել է։ Ինչ է արվել նախկինում, որ նկատվել է, որ ի նպաստ Հայաստանի է արվում ամեն բան։ Երբևէ չի եղել, որ Ալևը մատը թափտա մեր վրա եւ մենք պատասխան չտանք։ Երբևէ չի եղել, որ օրինակ ասենք միջև այդ կրակեին մեր տղաների վրա եւ պատասխան այնպեսին չլիներ, որ Ադրբեջանը մի ամսով սուս մնար։ Երբևէ չի եղել, որ բանակցություններին Արցախի հանրապետության գաղափարը չքննարկվեր։ Իսկ այսօրվա դրությամբ չեն քննարկվում։ Ամբողջ միջազգային հանրության երեկվա արձագանքերը եկեք նայենք միջադեպերին։ Կոչ են կանում երկկողմանի կոնսուլտացիաներ եւ բանակցությունների։ Արցախի կոնֆլիկտ էլ չեն ասում։ Լեռնային Ղարաբաղի հարց չեն ասում։ Լեռնային Ղարաբաղի ինչ որ մի ձևակերպում չկա։ Ստեփանակերտ այցելություններ չկան, իսկ նախկինում եղել են, գիտակցելով, որ դա շեշտադրում են երրորդ կողմի գաղափարի խնդիրը։ Այս ամեն ինչ, ինչը բերել է հետևյալին, այս միակ առաջի իշխանությունն է, որոնք ամբողջովին Արցախը դուրս են թողել բանակցային գործընթացից կամ կոնֆլիկտի խնդրի ընկալումից, ինչ նշանակում է հանձնել են ամեն ինչ ուրիշները։ Իրականում պարոն Պողոսյան, Մինսկի խումբը հենց Արցախի հարցով է ստեղծվել, բայց այսօր նա քննարկման է դրել հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակը։ Արդյոք խնդիրը նաև այդտեղից չի գալիս, որ նրանք չեն առաջնահերթ այդ հարցը բարձրացնում։ Դե դա կամ ինչ կասա հայկական կողմից, որ ինչ վերաբերում ենք դες։ Այդու նայեք դες, եթե նույնիսկ ընկալում ենք, որ դա մեր ազգային հարցն է, ապա մենք արդեն պետք է տեսածել ենք Արցախի ճանաչումը կամ առնվազն օժանդակում եւ ամեջանելը, որ Արցախի ազգային ժողովը ընդունածաններ Արցախի Ադրբեջանի կողմից Արցախի հանրապետության օկուպացիայի մասին օրենքը, կարգավորումները դա բանանել հա, թե օրինակ ասենք նույն մարդկանց համար իրենք փախստականներ ներքին տեղահանված են, հա, ինչ որ կարգավիճակների խնդիրները, տեղանքների խնդիրները, բիզնեսների խնդիրները, մարդ ու իրավունքների դաշտից խնդիրները, ինչպիսի հարաբերությունների գաղափարներն ա լինելու։ Երբ որ այս ամեն ինչը չի ձևավորվում, ապա ինչ պետք է խոսենք։ Այդ դուք պատկերացրեք, որ ասենք այն հասել ենք այն օրին, երբ որ գործողները ասում են մանդատ եմ ստացել ինչ-որ բանի համար, բայց ընդդիմությունն է գալիս, ասում է Արցախի մշտական հանձնաժողով ստեղծենք։ Դա մեսիջա չէ նույնիսկ։ Դա մեսիջա աշխարհին։ Որպես գործողների համար չի հետաքրքրում արդյոք։ Դա ինչ է գալիս, բա սաղ միջազգային հանրության համար էլ իրան շահերից ելնելով շատ ուրախ կլինեն, որ էսի շտավա։ Ալևը ասում է, ի՞նչ կարգավիճակ, 25,000 մարդ ապրում։ Բոլորս լավ գիտենք, որ այսօր Արցախում 25,000 չի ապրում, այսինքն 100,000 ապրում։ Աշխարհին ապացուցելու կամ պատասխան տալու համար Արցախի սոցիալ նախարարը պետք է պատասխանի։ Դա է հակարդակ։ Ամբողջ մի օր ձեռ առնեն, նորնանից հետո որոշեն, որ մի հատ այլ չինովնիկա պատասխանում, որը էլի եթե նայես
այն մարդը չկա լինել, որ պիտի պատասխաներ։ Բայց այս ամեն ինչի հետ միասին իմ համար սա ուղենիշային է։ Ալև իրավարած քաղաքականություն ամեն ինչ անելու է, որ մեկ տարվա մեջ հասնի նա, որ բոլորը արտագաղթեն ու ինքը ասի, թե հիմա ես ձեզ մի տարի առաջ չէի ասում։ Ալևը մեզ չի ասում, ախպեր, 10 տարի է ձեզ ասում եմ, գալու եմ, Զանգեզուրն էլ եմ, Սևանն էլ եմ, Երևանն էլ եմ, ու հիմա իրար քայլերով անում է։ Քարտեզները հրապարակում, չգիտեմ, Արևմտյան Զանգեզուրով, մեզ հետ բացահայտ խոսում է այն մասին, ինչ պիտի անենք։ Ինքը իր ծրագրերը անում է, մենք ինչ ենք անում, ասում ենք, եկեք կոմունիկացիաներ բացենք, որ Ադրբեջանը Հայաստանով գնա Վրաստան և Իրան ու Նախիջևան։ Ուրեմն Ադրբեջանը Վրաստանի հետ ավելի երկար սահման ունի, քան Հայաստանը, ու բոլոր կոմունիկացիաները կարգավորված ավելի բարենպաստ աշխարհագրությամբ գնում, որ մարչելյա ցանկացած տրանսպորտի համար, լինի երկաթգից, թե ավտոճանապարհ։ Իրանի հետ նույնը, ավելի երկար սահման ունի, երկաթգից էլ ունի, ավտոճանապարհներ էլ ունի։ Նախճևանի հետ էլ, եթե նայես, Իրանի միջոցով միշտ է կապ ունեցել է, ու դրա հետ միասին է երկաթգիծը չէ կառուցում ղարս դեպի ընդեղ, ուրիշ բան չլինի, հիմա նույն այդ Բաքու Վրաստանով գնալու ընդեղ միանալու է, վերջում ասելու է դա իր համար է եղել խնդիրը։ Մենք իրան ինչ ենք առաջարկում, ասենք, որ դիմացին էդ քեզ մի բանում զիջի, իրան պետք է մի հատ լավ բան առաջարկես։ Ինչ եմ ես առաջարկել Ալևին, որ ինքը չունի, ոչ մի բան։ Միակ բանը, որ Ալևին հետաքրում է, դա ստանա Հայաստանով միջանցք Թուրքիայի հետ միանալու, որտեղ ինքը չի համարում, որ ինքը Նախճևանի հետ միացած չէ, բառակապակցության ձևակերպումը։ Մենք ասենք, եկել ենք հայազգի հետ խոսում ենք, ասում ենք, վայ, որ մենք կկապնվենք Ռուսաստանի, Միջին Ասիայի ու չգիտեմ Իրանի հետ, երբ որ Իրանի հետ ունենք սահման բաց ու աշխատում է, Վրաստանի հետ ունենք սահման բաց աշխատում է, Ռուսաստանի հետ էլ կապված ենք ինչ-որ բանով, այն ու ամենայնի մի գուցե թե ինչ-որ բան կա, Միջին Ասիայի համար էլ, որ կապնվելու խնդիր, եթե նայենք, նույն Իրանի միջոցով ապրանքները գնում գալիս են, Չինաստանից էլ են գնում գալիս ապրանքները Հայաստանը, շուտ ճանապարհներ կան ու լոգիստիկան իր ձևով աշխատում է, մի քիչ կմաչելի կդառնա մի գուցե այլ տարբերակներով, դա մի կողմ դնեմ, բայց ինչ եմ ես այդ բաների ստանալու վրա Ալևին առաջարկում, որ ինքը ոգևորի, ոչ մի բան, դրա համար է Ալևը սենց անում։ Մենք երբ որ ինձ գալիս ասում են, դե գիտեք, դա Ալևն է, որը տորպեդահարում է կոմունիկացիան բացում, ես շատ լավ հասկանում եմ ինչ, որտեվ եթե դա է քո առաջարկը, դու ինձ ոչ մի բան չես առաջարկի, բայց ինքը պետք է ես քեզ ինչ-որ մի բաննում նպաստեմ, ինքը դա է ուզում, դե կամ պետք է դու տղամարդն ես, հասկանաս ոնց ես քո կռիվը տալիս, կամ պետք է ինձ այն որ ասում է ձեռ առնել, մանիպուլացնել ու պատկերացրել, կալև ամեն օր ասում է ես ուրախ եմ, որ Թուրքիայի հետ ուղիղ կապ ենք հաստատելու, դու Թուրքիա բառը նախադասության մեջ չես էլ օգտագործում, ասենք դա ճիշտ քաղաքական մանիպուլյացիա էր, որ ես էլ բանանեմ, ունեմ վստահություն, որ դու դա չես անում, չէ, որտեվ հենց որ կրակում են, պարզվում է Մոսկվա մի շուտ բանակցություններ են գնում, ինչի մասին աստված գիտի, հենց որ մի շուտ պրոցես անում Ռուսաստանի նախագահից ենք իմանում, որ սուր դժվար ու չգիտեմ ինչ որ բաներ ամեն սպասում Ռուսաստանի հատգործնախարարից տարբեր այդպես բաներ, մեր հետ չեն խոսում, մեր հետ չեն շփվում, մենք էլ ինչ որ անհասկանալի արժեքային դաշտի մեջ ենք ընկել, մտածում ենք, որ դեպի գլխավորը փողը լինի, դե նա Եվրոմիությունն էլ բերեց 2.6, դե մի քիչ էլ ուրիշները կտան, մեր բյուջեն էլ ինչքան է ընդհանուր, 3 միլիարդ է, այլ մի տարվա բյուջե կտանք ասեն մենք, բայց այլ պարագայում մենք պետք է մի բան գիտակցենք, եթե մեկ տարվա ընթացքում մենք չբերենք փոփոխություններ Հայաստանին, որտեղ այլևս կդառնա ազգային ոգեշնչման խոսքը և նպատակը ապրելու պետականության, ազգայինի, այլ ոչ թե ընդամենը պարզապես բարեկեցության, ապա Արցախն էլ հայաթափվելու, Հայաստանն էլ հետը, Թուրքիան հասնելու են իրենց նպատակին։ Հիմա իմ համար ամենակարևոր խնդիրներից մեկը հետևելն է, ընդամենը գիտեք, երեք եմ Արցախից վերադարձել, այն զգացմունքը, որ մենք հայությամբ Հայաստանում ձևավորեցինք ու փոխանցեցինք իրանց հունիսի 20-ով, եթե դրա դեմը չառնենք, մենք իսկապես մենակ մեզ պետք է մեղադրենք, որ Արցախը կորցրել ենք։ Արցախում մինչև հունիսի 20-ը բոլորը պատկերացնում էին, դե լավ, ապաշնոր
Կարգավորում էր Հայաստանում կամ միգուցե դավաճանական կամ միգուցե չէին կարողանում, չէին պատկերացրել ամփորձնել հազար ձևի ձևակերպումներ, ինչ ձևի ուզում եք տվեք, բայց մի խումբ մարդիկ կամ մեկ մարդու պատասխանատության մի քանիսն էլ հետը, բայց հեսա կգնանք հունիսի 25-ի հայտարարությունը բոլոր արցախցիների աչքի մեջ երևաց հայ ազգի իրենց ասաց դուք մեզ պետք եք, եթե մենք այս ամեն ինչ չփոխենք, իսկ դա գործողությունով է, գործողությունը ին պատկերացումում հետևանն է, նույն ձևի նպաստել է ոգեշնչել, որ Արցախում անպատասխան իրավական բազան ընդունեն, նույն ձևի գործողությունները Հայաստանում անեն, իսկ ամբողջ հայությանը պետք է կարողանանք վերածենք աշխարհի համար ընկալումը, որ Ստեփանակերտը ցանկացած հայ համար նույնքան մայրաքաղաք է, ինչպես Երևանն է, մեր տարբեր համայն հայկական ինստիտուտների իրական գլխավոր գլխամասերը տեղափոխելով Ստեփանակերտ, ինչ որ ներդրումային այլ ծրագրերով, ինչ որ մոտեցմամբ տեղեկատվական դաշտի մեջ, բայց պետք է դառնա, որ հայերի համար Ստեփանակերտը հավասար մայրաքաղաքա դառնում, այլ պարագայում մենք դա չենք պահելու։ Բնակությամբ պիտի պահել։ Բնակությամբ միայն։ Մեր իրավունքն է, բնակությունը այս պարագայում կոչվում է իրավունք։ Եթե ես իրավունքս պահեմ, գալիք սերունդները իրենց համար շանս կձևավորեմ, որ իրենք կարողան մի բան փոխել։ Եթե ես իմ իրավունքս հանձնեմ, ապա գալիք սերունդներից եմ գողանում։ Ես սպանում եմ գալիք սերունդների հնարավորությունները։ Լավագույն օրինակն է ես նույն Ադրբեջանը, երբևէ իր իրավունքը չհանձնեց, մինչև բաննա 1994-ից մինչև 2000 թվականը ինքը իրավունք չհանձնեց, ոչ մի բանին չգնաց, պարտված 100 կիլոմետր իր տարածքներից գնացած, իրանց պատկերացումներով 20%, չգիտեմ ինչ ինչ, այդ ամենիշներով իրանք հոգեբանորեն պահեցին իրավունքը և ձգտում ունեին ազգային։ Հիմա մեր խնդիրն է, որ մենք ձևավորենք այդ նպատակ ու իրավունքը չհանձնենք, դրա համար ամեն անգամ, որ ինչ-որ մի հատ լուծում եք, ուզում առաջարկեք, ինձ մի ասեք, սա հայկականն է, դելիմիտացիան, դեմարկացիան հայկական լուծում չի, խաղաղ պայմանագիրը հայկական լուծում չի, որովհետև այդ հայկական պայմանագրի տեքստը Հայաստանում չի գրվել, անլեվացմանը չէ, տեքստ են գրել, ուղարկել են, ասենք ինչ խաղաղության մասին ենք խոսում, հաճույք մարդիկ կարող է վայելում են այդ գերեզմանում էլ խաղաղությունը, այդ գերեզմանական խաղաղությունը միգուցե իրանք վայելում են, նրա մոնթի ասած հայոց պատմության վերջը երնեփակին, ասեն դառանք մենք թուրքական վիլայետ կամ չգիտեմ ինչ ու մի հատ բան, բայց այլ պարագայում մենք պետք է ունենանք ձգտում հաղթանակած խաղաղություն, եթե դրան չկանք հասնենք, շատ ցավալի իրավիճակներ ենք ունենալու, կապ չունի նույնիսկ դա ամսական աշխատավարձը դետոր ելնելու է $2000, թե ելնելու է $200։ Պարոն Պողոսյան, ձեր խոսքում անդրադարձակ նաև այն քննարկմանը, որ հայ-ադրբեջանական սահմանին կարող է ռուսական զորք տեղակայվել ամբողջ սահմանի ամբողջ երկայնքով, սա մեզ ուր է տանում, նիստին արտահայտված միտքն է, նույնիսկ բան չեմ, սա ուր կտանի մեզ և ինչ կնշանակի մեզ համար, ցանկացած երկիր, որի սահմանները պահում են այլ երկրի զինված ուժը, դառնում է այդ երկրի պրոտեկտորատը, եթե պարզապես վերցնենք Y երկիր, X երկիր, հիմա եթե փորձենք այդ Y-ը ու X-ը անվանումներ տնենք, հայ-թուրքական սահմանը Հայաստանի համար պահում է ռուսական զորքը, Հայաստանի Իրան պահում է ռուսական զորքը, ասում են ամբողջական Ադրբեջանի սահմանը պահելու է ռուսական զինվորները, տակը մնում է մի փոքր Վրաստանի հետ, այն էլ վստահ են, որ ուշ թե շուտ ընկալումների մեր տարածքի մեջ էլի ներազդեցությունը ավելի ուժեղ է լինել, այդ ժամանակ եթե X-ի երկրանում դնում եմ Հայաստան, Y-ի երկրանում դնում եմ Ռուսաստան, մենք վերենկացում Ռուսաստանի պրոտեկտորատին, իսկ ամերիկան ու ֆրանսիան իշխանեն ինչ են մեզ խոստացել 2018 թվականի դեկտեմբերին իշխանությունները, ինքնիշխանություն, իսկ հիմա ինչ են խոստացել, ինքնիշխանություն, շատ հզոր ինքնիշխանություն է, բայց մի բան պետք է հասկանան, ոնց որ թե հանրության համար չի հետաքրում ժողովրդավարության կանոնները, գլխավոր է, որ ինչ որ մեկին, որ իրանք անհասկանալի մանիպուլյացված ձևով ընդունում են թշնամի, մեկը այդ թշնամուտը չորասի, բայց թշնամին էլ հայ է, Ադրբեջան ու Թուրքիան իրանց համար թշնամի չեն, այլևս իրանց երևի եղբայրներն են, չեմ կարող հասկանալ։ Պարոն Պողոսյան, իսկ Մինսկի համանախագահ Ֆրանսիան և Ամերիկան արդյոք այս քայլի հետ համաձայն կլինեն, արդյոք ճնշումներ չեն լինի նրանց կողմից, նայեք ամեն ինչ գալիս է նրանից, թե ոնց են իրանք իրենց շահերը ընկալելու և հաշվարկելու, իրենց շահերը տանելու առաջ,
Ստացեմ Ֆրանսիան իր շահերը իր համար տանում առաջ, Ամերիկա Միացյալ Նահանգները իր շահերը իր համար տանում։ Միսկի խմբի համանախագահական ինստիտուտը այնտեղ էր, որտեղ միա ինստիտուտներ, որտեղ Ռուսաստանի, Ֆրանսիայի, Ամերիկայի հնարավորությունները ձևավորում բանակցել, իրան շահերի մեջ գտնել կոնսենսուս եւ դա ներկայացնել։ Հիմա այս պարագայում, եթե տեսնում եմ, որ Ռուսաստանի շահերը մի քիչ ավելի շատ է բանակցել, մենք կտեսնենք ոգևորություն եւ Ֆրանսիայի եւ Ամերիկայի կողմից, որ իրանք վերադառնում են, իրանք կոչ են անում ինչ-որ բաներ են անում։ Ասենց քայլեր կան ինչ որ։ Պարզապես ասեմ, մեկ նախադասությունով ասում են, պետք է հավատարի մնաք նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, հայտարարությանը։ Դա ասենք սենց ինչ-որ բանով, բայց բանակցությունները պետք է գա մեր բանի ներքո երկու կողմերի այդ բանակցությունները, թե ինչ-որ խաղաղ ձևերով ուժի կերառումը անթույլատրել է։ Ենք այդ Միսկի խմբի համանախագաներ, այն ինչքան հիշում եմ 2004 թվականի Մադրիդյան սկզբունքներից մեկը, հենց այդ ուժի չկերառումն էր։ Այդ մինչև 20 թվականի նոյեմբերի 9-ը ինչ չեք տենում, որ ուժը կերառվում, չեք տենում, որ դա անթույլատրել է։ Այդ ի՞նչ վարկագից եք ցույց տվել։ Դե հիմա իրեն շահելիս բխող հայտարարությունը անում են, Էստրոպեին հնարություն է, չէ՞ տրվել, այ Ադրբեջանը կրակել անդեղ մի քիչ սենց է, սպասի տեսնեմ մի հայտարարություններ անեմ, դեսպանիս ուղարկեմ, ասեմ, օրինակ մենք ձեզ իշխոր զենք կտանք, այմյուս դեսպանը գալիս ասում է, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը դեռ լուծված չի, դրա համար կոնֆլիկտը դեռ լուծում չի ստացել։ Ուսես նայում ես այն բանը, որ ես հասկանում եմ ինչ ես դա ասում, բայց մի բան ուզում ես ապացուցես, որ դու դա հավատում ես, դե ուրեմն շուռ արի եւ գնա ասա, ես գնում եմ այդ տարածք տեսնելու Ստեփանակերտ ուրիտ հումանիտար մարդկանց ախից, ինչ որ ես տեսնում, բայց այդ կարգավիճակը չի լուծվել, այդ ինչ եք թույլ տալիս, որ ձեր սենատորները իրանց պատվիրակությունով գնան այդ գրաված տարածքում։ Իմ համար ձևական դեսպանը չի գնում Շուշի, բայց քո սենատորները եւ չգիտեմ գուբերնատորը կարա գնա այդ տարածքներ, այդտեղ որ վաղ ամերիկյան բիզնեսները ներդրման են, նույնը չի լինելու, կամ ֆրանսիականները։ Այսօր ապամ երկիր իր շահերից է առաջնորդվելու, մենք պետք է սովորենք դրան, ու պետք է մի բան հասկանանք, այդ մի կանոնը աշխարհի չենք փոխելու, բնության նման է, ամեն երկիր առաջնորդում է իր շահերը։ Միակ բանը, որ մենք կարանք փոխենք, որը մեր ձեռքում է, մեր շահերը այնպես կսենք առաջ տանել, որ ուրիշը գիտակցի, որ եթե ինքը հիմա Հայաստանի շահերի հետ կամ հայկական շահերի հետ միասին չքայլի, իր շահերը կյանքի չի կոչվելու։ Այս պահին շահերի համընկնում կա որևէ երկրի հետ, որ մենք կարող ենք դա հենց այս պահին օգտագործել ինը պատմասը։ Բայց ցամբոշ նախադասության մեջ մի հատ գաղափար կա երկիր, մեր երկիրը իր շահը ձևավորել է, որ ես կարողանամ ձեր հարցին պատասխանել։ Միակ երկիրը, ում հետ ոնց որ թե այսօրվա դրությամբ խոսքը բռնում է, ելով է խոսում, որ պետք է իրան ճանապարհներ շրջապակում Ղարաբաղի հարց չկա եւ այլն, Ադրբեջան, ի՞նչ ասեմ, եթե այսօր համընկել է գործող իշխանությունների կոմից վարած քաղաքականությունը Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերի հետ, իրանք էլ իրագործում են, ուրիշի հետ ես էլ չեմ տեսա, ոչ Իրանի շահերին է համընկնում երևի, ոչ Ռուսաստանի, ոչ մնացածների։ Պարոն Պողոսյան, երբ Ալիևը եւ Պուտինը հանդիպում ունեցան, դրանից առաջ էլ Փաշինյանի հետ եղավ հանդիպումը, խոսվեց ցավոտ փողզիջումների մասին, ուզում եմ հասկանալ, Ռուսաստանը ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ Ադրբեջանի առաջ է պայմաններ դնում զիջել ինչ-որ բաներ, եւ ինչ կարող է զիջել Ադրբեջանը այս պահին։ Այն, ինչ որ հանգարելու է ռուսական շահերին, օրինակ, չգիտեմ, այդ պետք է Պուտինը անկալում մտնեմ իր գլխի մեջ, հասկանամ Պուտինը ինչա պատկերացնում, որ Ադրբեջանը ես մի գործում իրան խանգարում է, դրա համար ինքը իրան հիմա կարող է ճնշի հանուն իր ռուսական շահերի։ Օրինակ պարզապես մի բան հասկանամ, ոչ մի երկրի ղեկավար կամ ոչ մի երկիր չի սիրում այլ երկրի զորքերը լինեն իր տարածքում։ Հիմա եթե Ալիևը ասում է, որ չկա Ղարաբաղ, սա Ադրբեջանն է, ապա ինչի պետք է ռուսական զորքերը այդ մեծ քաղաքականությամբ իշխոր տարածք կլեն, որտեղ իրանք չեն մտնելու, կամ որտեղ իրանցից որևէ մեկը, որ ցանկանում է մտնի, պետք է գնա Ռուսաստանի դուրսեցի, ասի, կխնդրեմ թույլ տա, կես ավտոմեքենան էս ճանապարհով անցնի։ Այն հիմա անում է, չէ՞, Ալիևը դա անում է, ասենք
պատկերացրեք, մենք շատ ուրախ կլինենք, եթե մենք էլ տենց վիճակում ունենք, կամ որևէ մի երկիր կլիներ, ուրեմն եղել են բաներ, որտեղ ինքը պետք է, այն որ ասում է, մատը կծեր, չգիտեմ ինչը կծեր, թուքը կուլտար, ասեր հա դելավարի, Ռուսաստան արեց բանը սենց արա։ Փորձելու է դրա դեմ պայքարի, այո, ինչ անում, նենց անում, որտեղ հիմքը վերացնի։ Մեթե Ռուսաստանը դա հիմնավորել է, դեղ կան այլ ազգի բնակիչներ, որոնք համար իմ սրտս ցամա, դրա համար ես ունենք իմ զորքս պատրաստեմ ուղարկել։ Այլ շահերը նպատակների հետ միասին։ Ահա լեվը ինչ է փորձելու անի, պետք է այդ այլ ազգի նենց անի, որ Արցախում էլ չլինեն, որ շուրգ ասի դեռ Ռուսաստան ջան էլ հարց չկա, լի ինչ ես ուզում։ Մենք ինչ պետք է անենք։ Այսօր բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը իսկապես հատում է կարմիր գծերը եւ դա անում է նաեւ Հայաստանի հանդեպ։ Հա, նենք ասում Ադրբեջանը չպատկերացնում, որ Հայաստան կա, ինքը ասում է՝ դուք իմ արևմտյան բանն եք, Զանգեզուրն եք, վիլայետն եք, չգիտեմ ի՞նչն եք։ Դա համար իր համար չկա կարմիր գծ Հայաստանի համար։ Իր համար կարմիր գծի ընկալում Հայաստանի հանդեպ չկա։ Բայց դա նրան թույլ է տվել աշխարհը եւ հատկապես Ռուսաստանը։ Ոչ, նրան թույլ է տվել միայն Հայաստանը։ Իսկ ինչ կարող։ Նայ, եթե վաղը Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, հայ ազգի եւ անունը որոշեն, որ վաղը սկսում են առաջ տանել եւ իրենց գծերը մեր սենց ասած սահմանները վերականգնել, աշխարհը ոչ մի բան չի ասելու դրան։ Հակառակ ասելու դա ճիշտ են անել, իրենց սահմանները առել։ Պատրաստ է մեր բանակը։ Այդ ազգը, ազգ բանակը դառնում։ Եթե մենք ազգ բանակ չդառնանք, ոչ մի անգամ բանակ ասելով ինչ նկատի ունենք։ Այդ նույն հրամանատարներն էին, չէ՞, որ ժամանակին հրաման էին տալիս, այդ էին քաշում, նույն հրամանատարները չէին, դե պատրաստ են, պատրաստ չեն, դա կլիներ այն ժամանակ, երբ որ 44 օրվա պատերազմի ժամանակ մենք կտեսնեինք, օրինակ, գործողություններ, որոնք նման են Սարդարապատին կամ Հայրենականին։ Իսկ մենք տեսել ենք, որ օրինակ ասենք, հրաման են տվել, են զորքը հանեք, տարեք այս միքում, երկու ցնող եկել ան դեմը կանգնել, ասել է, չէ, երեխեք պետքա չգնան, մեկ է ասել, չէ, դեպ մի չեն գնում։ Որտեւ եթե դա լինեին այն սպաները, որոնք անուն հայրենիք էին, չեր նայել ցնողը։ Ա խորքային է ձեր հարցը, ես շատ հասկանում եմ, բայց նույնց եմ ասում, եթե վաղը ունենանք իշխանություն, որը ասել, այո, ես պատրաստ եմ ելնելու կռվել սև լճի, ոչ միայն 30%-ի, 3 սանտիմետրի համար էլ, ու նախաձեռնի ու այդ կռիվը անի, աշխարհը ոչ մի բան չի ասում։ Ոնց ձևավորենք այդ իշխանությունը։ Մնուսի 20-ին ունենք շանս, պաստողեցինք, հիմա ամեն օր գիտակցելով գնանք դեպի դա։ Այդ փոփոխությունը պայքա դառնա հանրային պահանջ։ Որ մեզ պետք է իշխանություն, որի համար ես ունենալու եմ հպարտություն ու չի տանելու հայոց պետականության վերացմանը։ Որտեւ այլ պարագայում, եթե մենք մեր շահերի, ոնց ասացինք, վարած քաղաքականությունը համակնելու ավելի շատ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, դե հայոց պետականության վերջի էջը պատտելու ենք էլ։ Հիմա Ադրբեջանը այսօր փորձում է անել սենց ուժային բրդում եմ։ Միջև կգան, չգիտեմ, որ մի կետում կլինի, կգան ռուսական զորքերը կկանգնեն, դրոշակներ կդնեն, այս կետում։ Ինչքան հնարավոր է, հնարավոր է։ Այս կետում կկանգնեմ, լավ կասեմ, լավ է։ Ոչ մի բան չեմ անի։ Ու դες ինչ հա թվում, վերջ ասելու դելը սենց կանգնեցին, մենք վերադարձան։ Դες դուրս կսկսելու է երկրորդ փուլը։ Տեղի կատվական պատերազմի, տան տեսական եւ այլն։ Տան տեսական պատերազմի գաղափարները լինում են ներդրումներով, վերել շինարարություններ անելով, վերել առևտրային ինչ-որ բաներ ձևավորելով։ Ես վստահ չեմ, որ եթե նայում են Վրաստանի օրինակի վրա կամ Կիպրոսի օրինակի վրա, որ խաղաղ իրավիճակով ունենք ավելի շուտ Թուրքիան թույլ տալու մեզ գուլտա, թե միգուցե ինչ-որ արճակատումներով։ Արճակատումներով գոնե դե հասկանում եմ, որ կա հնարավորություն եւ իրավամքը սպահում եմ։ Իրանց ներկայացած խաղաղության պայմանների որևէ մի մեկի էլեմենտն էլ որ ընդունեմ, դա նշանակում է ինձ ամեն ինչով թույլ ձևով թույլ եմ տալիս, որ իրանք ինձ գնեն, վաճառեն, փախցնեն, վարձնեն, չգիտեմ ինչ անեն կամ բան անեն։ Վրաստանը, Բաթումինը մեզ լավագույն օրինակը։ 20 տարվա մեջ կանեն, իրանք չեն շտապում։ Իրանք շատ հանգիստ աշխատում են, լավ մեզ ուսումնասիրելով, լավ մեզ ծրագրավորելով, լավ հասկանալով ինչա։ Դրա համար Ալիևը հանգիստ հայտարարում է, այլևս ես եմ որոշում Հայաստանում երբ լինի ընտրություններ եւ ով ընտրվի։
մենք ներազդում ենք Հայաստանում իշխանությունների ձևավորման։ Ինքը այս գործի քակազմը պահելու է այնքան ժամանակ, մինչև մի օր կփորձի բերել իշխանության ուժերին, բայց դրանք չեն անելու, կգան ուրիշները, կհասկանա, որ հայ ազգը ավելի ուժեղ գտնվեց։ Մենք նույնիսկ դա չենք հասկանա, որ շատ ժամանակ ճշնամուն պատասխանը պետք է դառնա ազգային իմաստով, որ այ դուք չեք որոշելու մեր տեղը։ Ունիսի 20-ին ոչ թե իշխանություն ենք ստե ընտրում, այլ մերժում։ Պետք է մերժենք նույն Ալիևին։ Իսկ մենք Ալիևին չմերժեցինք, մերժեցինք ինքներս մեր մեջ ինչ-որ մեր ձևավորված ստերեոտիպները։ Մի հարց էլ տամ ու եզրափակենք, 44-օրյա պատերազմը շատ ծանր պատերազմ էր մեր ազգի համար։ Արդյոք նոր պատերազմի համար ազգը պատրաստ կլինի հոգեբանորեն։ Այդ ամենահետաքրքիր երևի բանն եք տալիս այդ հոգեբանական պատրաստականության։ Ցանկացած ոլորտում, որ վերցնենք, սպորտում, մարդիկ պատրաստում են ինչ-որ մրցումների, այդ մրցումների միջան կամ չգիտեմ ծեծաղուտում, գնում է վերքերը բուժում է, պատրաստում է, գալիս է, եկեք վերքերը բուժենք, բայց այդ մարդը իր մեջ է մարամ, չէ, չի ասում վերջ սպորտը թողելու եմ, ասում է չէ, գնալու եմ, մարզվեմ, գլխի գամ, նորից գնամ մասնակցեմ։ Հիմա մենք սպորտը թողում ենք այս որոշումը, որ պարտվել ենք, թե գնում ենք պատրաստվելու, մարզվելու։ Գիտնականը փորձում է ինչ-որ մի հատ գյուտ անի, իր գյուտը ինչ ժամանակ ինչ-որ մի բանը չի ստացվում, վերջ այդ գիտությունն է ինքը թողում, թե գնում է նորից գրքերը կարդում, պատրաստվում է նորից, եթե պետք է ինչ-որ բաներ է ձուլում, սարքում, որ այդ գյուտի բանը փորձարկում անի ու նորից անում։ Եթե իրական գիտնականի, իրական սպորտսմենի մասին ենք խոսում, ապա երազանքը, եթե ես իմ երազանքը, իմ իրավունքը չհանձնեմ, ես կհասկանամ, որ հիմա ես այն ժամանակն է, որ ես պետք է ներդնեմ իմ բանակի պատրաստվելուն, իմ տնտեսության հզորացմանը, իմ ժողովրդագրությանը զարգ տալուն։ Դրա համար շատ բաներ կա, որոնք պետք արժեքային դաշտի մեջ էլ նաև, հա, մենք սկսենք աշխատելը, բայց այդ սկզբնական երազանքը պետք է լինի։ Իսկ մենք ինչ ենք անում, այդ ուտենց ես ասում, դու ռևանշիստ ես, այդ ուտենց ես ասում, դու նախկին ես, այդ վախի պիտակավորումը մեզ այդ բարոյական հոգեբանական, հիմա դուք ասում եք բարոյական հոգեբանական ձևով մեր բանակը պատրաստ է, եթե բանակը չունենա ռևանշի ցանկություն, երբևէ կպատրաստվի, եթե բանակը չունենա, որ պետք է իր պապերի արածը հետ կանգնի, որ պետք է իր փառքը հետ բերի, բա կանի բարոյական հոգեբանական ձևով, ուրիշ ինչ պետք է լինի։ Հիմա հասկանում ենք, որ հիմքը պետք է դնենք, այդ բանակը պետք է ունենար, ունենա իր նպատակը, խնդիրը, առաջադրանքը ու դրան պատրաստվի, կտևի 10 տարի, կտևի 1 տարի, կտևի 1 օր, կտևի 50 տարի, դա չի, քեզ այդ ապրեցնողը պետք է լինի, հենց այդ ապրեցնողը մեր մեջ վերածնվի, ձևավորվի ու մենք դրանով ունենանք խնդիր, կհասնենք, այլ պարագայում չենք հասնելու։ Նույնիսկ եթե իմ հետ ամեն օր կոսան ու ասեն, մենք պետք է դա անենք, բայց հիմա մեզ այդ բուժվելու ժամանակ պետք է նենց անենք, որ հիվանդանոց ուրիշը պաշտպանը, ես էլ կհարասկանամ, ասեմ, թե ինչ են ասում, այդ եկեք սահմանները խնդրենք, Մինսկի խումբ եմ ուսը գա բանի շոր ժամանակա, որ նայի պայ, որտեղ ես հիմա ունակ չեմ, գնամ բուժվեմ, մարզվեմ, բան անեմ, բայց ամեն օր ինձ ասի, սա անում եմ նա համար, որ հետո գնամ մենի անեմ։ Իսկ դա չեն ասում, ես ասում եմ վերջ, մենք պրծանք։ Էհե, որ վերջ պրծանք, էդ խես տենց անում։ Բա եթե վերջ պրծանք, ուրեմն ասած ճիշտ է, որ սուրվա մեր ամբողջական անվտանգությունը թողնենք Ադրբեջանին և Թուրքիային։ Իսկ Ռուսաստանի շահերի ձեռներով ինչ-որ բաներ է բզբզելու, չէ, Ֆրանսիան կարող է բզբզել, ուր Ամերիկան, կստացվի թե չի ստացվի, վերջում կարող է ուրիշ ձև պայմանավորվեն։ Հետո մենք ամեն անգամ մեր հաշվին են պայմանավորվեն, որտեվ ամեն անգամ մենք այդ պայքարի ներքին խնդիրը չենք դրել, մի անգամ դրեցինք այդ պայքարի խնդիրը, մեծացեցինք Հայաստանը, ու այն որ ասում ենք ներս մեր հաղթանակի ձեռը կրակ ընկանք, մտածում ենք ամեն օր, ոնց այդ հաղթանակից պրծնենք, հաղթանակի այն ասում ենք կենացնել հլը չխմած, չգիտեմ, հոտնել, այդ մարդկանց մեր արդեն խոսում ենք, դե պդի տանք, դե պետք է զիջենք, դե պետք է սենց անենք, դե պետք է նենց անենք, ինչ-որ բանակություններ ժամանակ,
Հորջան, ձևավորված այդ ամեն ինչը պետք է հիմքում ունենար ազգային երազանքի զարգացումը։ Հայաստանը պետք է դառնար 10 միլիոնանոց օրինակ։ Այդ 10 միլիոնը որտե՞ղ պետք է ապրի։ Ուրեմն սա ո՞ղ ինձ պետք է։ Ես պետք է անցանեմ դից մարդ չգնա։ Այդ մարդկանց որտե՞ղ ապրեն պետք է կերակրենք։ Սննդային անվտանգությունը ո՞նց եմ ապահովում։ Ուրեմն սա դաշտերում պետք է ինքս ցանեմ ու անեմ։ Մենք մեր ազգային առաջադրանքը ու նպատակն ենք սխալ մեր արջև դրել։ Ու դրա համար էլ հիմա կարանք խոսենք, ասում եմ, դե Ղարաբաղը օրինակ իշխոր կեղտոտ խաղեր ուրիշների ձեռքում։ Ոնց կարելի հայերենիք համարել ուրիշ խաղ ուրիշի ձեռքում։ Այդ գիտակցումն էլի որ կարա։ Մեր ինքը, մեր արժեքը, մեր պետականության ինքնությունը միջև չփոխենք, մեզ ամեն անգամ դե հիմա չնի 20 տարի լույսելու խոսելու ենք, ասենք, վայ ադրբեջանցիները էլի ստեղ գրավեցին, հետո պարզվեց, որ իրանց բնակչությունը ստեղ ավելացավ, հետո չգիտեմ, էսի սենց է, հետո ինչ-որ բան է, ես չգիտեմ, ինչ են իրանք մտածում, որ բան ալնի։ Հա, էդ էլ է մի տարբերակ, ասորիները կանչի աշխարհում են, այն ասորիստանը հզոր չկա, բայց 70,000 ասորիստ են դեռ։ Դե մենք էլ էվիդենս, էթնիկ ինքնությամբ գլենդելում, ասենք, մի քիչ կլինենք, մի քիչ չգիտեմ, Փարիզում կլինենք, մի քիչ դեմի քիչ տեք, ասենք, հայ ազգը կա, ընկանենք Հայաստանի Հանրապետություն, պետքա դրա մեջ այդ պետականության արժեքը դնենք, ավելի սիրուն Հայաստանը, որը բաղկացած Հայաստանի Հանրապետությունից եւ Արցախի Հանրապետությունից։ Իսկ մենք այսօր նստած խոսում ենք, ասում ենք, դե մենք որ ասում ենք Արցախը Հայաստանը, եւ վերջում ենք ուզում ենք ասենք, դրա համար ազգային անվտանգության հայցակարգում չենք նսա Արցախը առանձին։ Լուրջ։ Որ դրա համար տենց պայքարեցիք Արցախի համար։ Դրա համար էլ ձեր կռիվը, դրա համար էլ ես ձեզի առաջ եք դա։ Հիմա խոսում են դեօկուպացիայից, ինչ որ դեօկուպացիայից, ինչի դեօկուպացիայից։ Պարասիրուն գիտեմ ասելը, որ ձևակերպի որ մարդիկ հավատան։ Խոսում ենք, որ միջազգային հանրությունը, ասենց միջազգային հանրությունը, նայեք, տեսեք, իրանք ասել են ամեն ինչ խաղաղ։ Ինչ հիշում եմ ինձ 88 թվականի բոլոր շարժումները սկսելուց միջազգային հանրության ամեն ինչ ամեն եղել է խաղաղ բանակցություններ, խաղաղ ձևերով անթույլատրելի է ուժային։ Բայց նույն ձևի ինչ հիշում եմ, միայն ուժայինով է հարցեր լուծվել։ Ուրեմն պետք է այսօր ուզում շատ սիրուն ձևով ասել. այո, միջազգային հանրություն, շատ ուրախ եմ ձեր իրավունքից, կօգտվեմ հանուն իմ շահին, ինչքան որ ստացվելու է, բայց չզարմանաք, որ պահելու եմ ինձ, վերապահելու եմ այդ իրավունքս, ու այդ իրավունքս մնալու է, այդ իրավունքս փոխանցելու եմ գալիքսայիններին, չեմ հանձնվելու երբեք, միջև կգա այն օրը, որտեղ իմ խնդիրներս կարողանամ ճիշտ ձևով լուծել։ Երկար կլինի ճանապարհ, երկար կգնամ, կարճ կլինի, կարճ կգնամ, բայց գնալու եմ, չեմ հանձնվելու։ Այսի որ այդ իրավունքը մեր մեջ պահենք, ինչ որ հարցերի կհասնենք, եթե ոչ, նույնիսկ այս մեր խոսակցությունները դառնալու է պատմության մեջ ինչ որ պարզապես մի բան, մեկը կհիշի, մեկը չհիշի, մնացածն էլ հասնի կգնա։ Հուսանք հիմք կհանդիսանա որևէ կարևոր քայլի։ Հուսանք ամեն օր էլ ուշացնում ենք այդ կարևոր քայլերը ճանելով։ Դրա տեղակ քննարկում ենք, թե հայվելու համար ինչքան փող վճարենք, կամ չգիտեմ, դրոնով նկարենք, թե չէ։ Շնորհակալ եմ պարոն Պողոսյան զրույցի համար։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում թարմ ուղեղով հաղորդումներ զրուցեցի Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։